երբ պետք է լինի այդ հարցը լուծում, ես էլ չեմ կարող ասել, երևի տա ուրիշ մարդկանց պետք է հարցնեք, ասեմ, որ շատ դժվար է այնտեղ մահացվելը, երևի բոլոր դե տեսել եք ինչ վիճակ է, թե լավ լինի, որ լավ պայմաններ լինի, որ լավ պայմաններ լինի, այնտեղից մեկ օլիմպիական չեմպիոն չլինի, հուսով եմ, որ այնտեղից շատ օլիմպիական չեմպիոններ կլինի, ու ասեմ, որ ասում եմ, որ դա պետք է վերանորոգի Գյումրու հիմնակառավարման մարմինները, ասեմ, որ ես միայն Գյումրին չեմ ներկայացնում, ես ներկայացնում եմ ամբողջ Հայաստանը, և հնարավոր է, որ սպորտի նախարարությունը, ԱՕԿ-ը և բոլոր կազմակերպությունները դա պետք է վերանորոգի։ Ուրեմն, ես էլ չեմ կիսում այդ կարծիքը, որ տեղական հիմնակառավարման մարմիններն են զբաղվելու միայն այդ դպրոցով։ Ուրեմն, այդ դպրոցի վերանորոգման աշխատանքները այդքան էլ հեշտ չի կարելի կատարել, որովհետև կապիտալ վերանորոգում է և մեծ գումար է պահանջվում։ Տեղական բյուջեն ես անձամբ հասկանում եմ, որ տեղական բյուջեով հնարավոր չէ նման կարգի չափի գումար ներդրվի, այնտեղ քաղաք վայելու խնդիր կա։ Ուրեմն, դա Արտուրը ճիշտ ասեց, Արտուրը այս երկիրն է ներկայացնում, պետք է ամբողջ երկրով մտածեն, ես իման իմ նկատի ունեմ մեր ղեկավարությունը, բոլորը պետք է մտածեն այս հարցը լուծելու, որովհետև չգիտեմ, չեմ ուզում շատ այսպես բարձրացնել, բայց նաև պետք է այդ դպրոցը, քանի որ այսպիսի աշխատանք է կատարվում, երկու խոսքեր ասեմ, ասում են, եթե կարող եք ավելի լավ պայմաններ լինի, սկսեն մարզիկներ չլինել այնտեղ, չեմ համամիտ, չեմ դրան, որովհետև ինչքան պայմանները լավ լինի, հնարավոր կլինի մարզիկներին ու մարզիչներին ավելի լավ աշխատել, ու հաստատ համոզված են, որ այդ մարզադրոցում այսօր միայն Արտուր Ալեքսանյան չէ, շատ շատ լավ մարզիկներ կան, մեր սպորտի բնագավառը գիտի, ինչքան հիմիկ նորից տագից բարձրացող երեխաներ կան։